Գևորգը 12 տարեկան է։ Նա պատրաստում է շոկոլադե ելակներ, սինաբոններ, բենտո տորթեր և վաստակում սեփական գումարը։ Ինստագրամի հարթակում մի օր տեսա, որ ոնց էին սինաբոններ պատրաստում, ու ինձ էլ շատ հետաքրքիր էր, և ես որոշեցի պատրաստել։ Հետո արդյունքում եւ պատրաստեցի, հասկացա, որ մոդը ստացվեց, և մի քանի տարբեր հայտնիների նվիրեցի, և նրանց էլ շատ դուր եկավ, և որոշեցի, ինչու նաև ոչ, կարելի է այս հետաքրքիր միտքը վերածել բիզնեսի, և դա ինձ մոտ հաջողաբար շատ ուրախ եմ, որ ստացվեց, և այդպես։ Նա պատմեց սկզբնական շրջանում ծնողների և հարազատների արձագանքների մասին։ Դե անկեղծ ասած մի քիչ այդքան է, իրանք մտածում են լավ, առաջին անգամ մի հատ կսարքի, սենց հավեսը սենց կհանի ու էլ չի պատրաստի, որովհետև իրանց սպասել չէր, որ ես կարամ պատրաստեմ, բայց երբ հասկացան, որ ունեցա ես առաջի պատվերս, իրանք շատ զարմացան։ Գևորգը համաձայնեց շոկոլադե ելակներ պատրաստել, շարունակելով խոսել ինստագրամյան բիզնեսի մասին։ Բացեցի ինստագրամյան էջ ու սկզբում չէի ուզում ոչ մեկին ասեի բաժարտներից, որ ես փոքր եմ, մի փոքր ամաչում եմ, մտածում եմ ինձ չեն օգտվի, ավելի ուրիշ տեղից կօգտեմ, բայց երբ բացեցի, հասկացա, որ առաջին 300 բաժանորդներից հետո ես ունեցա 3 պատվեր։ 3-ն էլ շատ հաջողաբար ստացվեցին, 3-ն էլ շատ գոհ էին, ես էլ շատ ուրախ էի, որ բոլորն էլ գոհ էին։ Որոշ ժամանակ անց Գևորգը ստիպված էր ներկայանալ հաճախորդներին և բացահայտել իր ինքնությունը։ Դե երբ արդեն հասկացա, որ բաժանորդներս շատանում են ու մտածեցի, վաղ թե ուշ պետք է ասեմ, որ ես 12 տարեկան եմ ու հա այդպես որոշեցի ասեմ ու ավելի շատ պատվերներս շատացան, ճիշտ է շատ զարմանալի է, բայց էլի շատացան պատվերներս։ Չնայած նրան, որ Գևորգի մոտ ամեն ինչ բարեհաջող էր ընթանում, նա մեկ անգամ վրիպեց։ Հիշում եմ, որ երբ սինաբոն պատրաստեցի, 3-րդ անգամն էր, թե 4-րդ չեմ հիշում, մեր տան համար պատրաստեցի, փառք Աստծո, որովհետև շաքարավազի տեղը աղ էի լցրել, ու երբ որ ես կերա, ես հասկացա, որ ոչ թե մի բան է, չեմ արել, ուղղակի պրավալ եմ արել, այդ 5 ժամ պատրաստելը ինձ պրավալ եմ արել, ու էլի լիքը բաներ եղել, եղելա, որ ես տեսել եմ, ասեմ, ոնց եմ կրեմ եմ պատրաստում, ես չեմ նայել այդ բաղադրությունը այդ կրեմի, ու գնացել եմ, ես ինձ բաներ եմ արել, ուզեցել եմ ֆիրմային կրեմ պատրաստեմ, ու չի եղել, տես լիքը բաներ ա եղել։ Ուրեմն, երբ օրինակ բարեկամներից որոշը իմանում են, ասում են, վա, այդ գործ չի խեսամ, այդ գործը, այդ ապագա չի, լավ ապագա չի, բայց ինձ թվում է, որ ես ինքս իմ մասնագիտությունը ես պետք է ընտրեմ, քանի որ այդ ես պիտի որոշեմ, ոնց սիրով եմ կատարել, օրինակ, եթե ես դառնամ ինչ-որ ուրիշ մասնագետ, բժիշկ, ես բնականաբար այդ գործը սիրով չեմ անելու, բայց երբ որ դու այդ գործը սիրով ես անում, քո մոտ ավելի լավ է ստացվում, ու այդ գործի մեջ ավելի շատ ես ընկղվում, ոչ թե քեզ ստիպված ես ստանում այդ գործին, այլ դու քեզ համար ընկղվում ես այդ գործի մեջ ու հասկանում ես, որ այդ քոնն է։ Ես այս պահին սովորում եմ 6-րդ դասարանում, իսկ սեպտեմբերին ես կտեղափոխվեմ 7-րդ դասարան, իսկ ընկերներս փոքր սկզբում ես ամաչեցի ասեմ, բայց հետո հասկացա, որ պետք է ասել ու մի քանի դասարանցիներից ասելու հետո ամբողջ դասարանցիներս իմացան և նրանք շատ ուրախացան, և ես նրանց էլ որոշեցի մի քանի անգամ պատրաստեմ, և նրանց շատ դուր եկավ։ Գևորգը խոստացավ, որ իր հաճախորդներին զարմացնելու է նոր քաղցրավենիքների պատրաստմամբ։